Եթերում է հանրային ձայն հաղորդաշարը։ Այսօր ես չէի ուզում մտնել ուղիղ եթեր, բայց ոնց ասեմ, ստիպեցին հատուկ թողարկում։ Միանգամից աղջիկներին և կանանց կխնդրեմ ականջները փակեն, բայց բանը ուշունչ չեմ տալու, սյուրպրիզ կա իրանց համար, քանի որ շուտով կանանց տոներն են մոտենում։ Այս թեմայով միանգամից դիմավորենք մեր այսօրվա հյուրերին, ով կա Կլարա Ցետկին, կանանց տոնի մեղավորը, համեցեք դիկին Ցետկին, նստեք, բանը… Հաջորդը Ռոզա Լուքսեմբուրգ, կանանց իրավունքների պաշտպան, մարքսիստ, համեցեք դիկին Ռոզա, պարզվում է Լուքսեմբուրգ շատ անհամեստ Լուքսեմբուրգ։ Դրան հլը կանրադառնանք, լատեի, գլասեի, կապուչինոյ, միշտ խմեք, հյուրասիրեք, յա, էկա, մարտի 8-ը էկա, հեսա ազգի որց մասան սկսելու է ապե մորը սարև մարտի 8-ն էկան, բա… Այդ էկան անաս ունեն արա, մարտի 8-էր վիծիցիլի, յանի պարվի ուլերն ատ, մարտի 8-ը մի հատ չի է տանտերը, հում Քրիստիկ, խնդրեմ, անսենք առաջ, ուրեմ ասումա էտենց էտենց դերասան Հովանես Դավթյան, չքննելի, չզարտնելի, մարտահրավեր նետելի, հովոյ, հա դու, ասիրստի, վեր ընգիմ, սոգ կխամես, գնալից խմի, խալձենիկը դերացա, կարող է ես էլ եմ լծեմ, դեղին սոգ, այդա, Հովանես, դու է տում ես մարտահրավերն է տմ այդ տղա, ուրեմը դու մարդ մուրդ ես հավակըմ համալիր հետները բան խոսած, Մեսյանս էլ չէ, Հերկուսյանս, այդա, դու էտ շողներիտ վաղթին պարոդյա էլ կանես, բայց արխայիների, իմ մարդիկ տեղում հանելու են տուջը նկարեն, կուլիկ ուարկեն ես նայմ, էդի որ դու իմանաս, սենց ասեմ, ժամը իրեքին էլ մարդ ունեմ ընդեղ, ժամը ութին էլ, մնացածը դու մտացի, պարոն, ոնց ասեմ, Հովանես, հիմա ինչ, էլի սիրով կսպասես մեզ, բայ ինչ պտի անես, այսօր այսքանը ցտեսություն, Կլարա Ռուշկան թող, չի մացվում է դարակը, ոքեց արա,